Գործողընտրական օրենս գրքով արտահերտընտրությունների անցկացումը մտահոգել է արտախորհրդանական մի շարք քաղաքական ուժերին։ Ընտրական օրենս գրքի փոփոխությունների նախագծով ստեղծվում էր քաղաքական խորհրդարան ձևավորելու հնարավորություն, իսկ գործող տարբերակով անխուսափելի է նախկին իշխանությանը բնորոշ արատավոր երևույթները։ Մտահոգված է Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանը։ Արդեն ակնհայտ է, որ գաղափարական մրցակցություն չի լինելու, արդեն ակնհայտ է, որ ծրագրային մրցակցություն չի լինելու, Եվ երևի արդեն ակնհայտ է, որ լինելու է կրկին սևի ու սպիտակի պայքար, լինելու է իշխանության և հակաիշխանության պայքար, և այդ պայքարի մեջ քաղաքական կոմպոնենտը կորելու է։ Հայազգային կոնգրեսում նորընտրական օրենս գրքի տապալումից հետո շարունակվում են քննարկումները, մասնակցել արտահերթին թե ոչ, և արդյոք իրենց ծրագիրը ռեյտինգային թեկնածուների կանխատեսել ինտրապայքարում մրցակցային է լինելու։ Քննարկումները շարունակվում են, բայց ակնհայտ է, կրկնում են, որ մեր խաղակարտը, ծրագիրը, ազատական տնտեսության ներկայացումը որպես Հայաստանի զարգացման մոդել, այլևս լուրջ խաղակարտ չի լինելու առաջիկա մրցակցության համար։ Նոր ընտրական օրենս գրքի տապալումը չի փոխել ժառանգության որոշումը։ Անկախ ակնկալիքներից կմասնակցեն ընտրություններին։ Դեռևս չեն կողմնորոշվել մասնակցության ձևաչափի և ցուցակը գլխավորող թեկնածուի հարցում։ Ժառանգությունը բռնությունների պայմաններում է մասնակցել ընտրություններին, ահաբեկումների շրջանում է մասնակցել ընտրություններին և մեզ համար որևէ խնդիր չկա մասնակցելու առումով այդ տեսանկյունից։ Արմեն Մարտիրոսյանը մտավախություն ունի, որ գործող ընտրական օրենս գիրքը նախկին իշխանության հանրապետականի համար վերակենդանացման որոշակի հնարավորություն կստեղծի, որն էլ անխուսափելի կդարձնի նախկին գործելավոճը։ Ցավոք սրտի, հին ընտրական օրենս գիրքը հակաքաղաքական, հակաուսակցական, ես կասեի նույնիսկ հակապետական ընտրական օրենս գիրք է և ըստ էության նախորդ իշխանությունը այլևս շատ լավ հնարավորություն է ունենալու որոշակյորեն փորձել կենդանության, վերակենդանության նշաներ ցույց տալ և ակնհայտ է ունենալով այդքան շատ գյուղապետեր, այլևս շատ դժվար կլինի վերահսկել գումարների բաժանումը գյուղերում։ Ընտրապայքարից չի խուսափելու նորաստեղ ստացած ծրեր կուսակցությունը։ Դժվարություններ սպասվելու են, բայց իրենց համակիրների շրջանում հնարան կունենան։ Կանխատեսում է կուսակցության ղեկավար Մարնի անդամ Վարուժան Ավետիսյանը։ Ես մտավախություն ունեմ, որ նաև կլինեն ընտրությունները կեղծելու փորձեր, որոնց մի մասը կամ մի զգալի մասը, քանի որ շատ կարգավորված մեխանիզմեր նույնիսկ հնարավոր չի լինի բացահայտել և պատասխանատվության ենթարկել մեղավորներին, այսինքն նաև խախտումներով կանցնեն ոմանք։ Տեղական խանիկները նորից հնարավորություն են ստանում թափանցելու խորհրդարան ցավոք սրտի, քաղաքական կամքը ժողովրդի ամբողջությամբ չի արտացոլվելու խորհրդարանում։ Արտախորհրդանական ուժերի ներկայացուցիչները թերահավատ են, որ իշխանությանը կհաջողվի մարզերում ամբողջապես վերահսկել իրավիճակը։ Արամ Մանուկյանը ափսոսում է, որ ժողովրդի աջակցությունը վայելող իշխանությունն ավելի վաղ չլծվեց ընտրական օրենս գրքի փոփոխությանը։ Այս հրաշալի շանսը, որ Հայաստանում կարելի է ժողովրդավարական ընտրության մեխանիզմ ստեղծել և նոր մշակույթ ստեղծել հեղափոխության արդյունքում, կասկածանքի տակ դրվեց։ Ընտրական օրենս գրքի նոր նախագծով առաջարկվում էր վերացնել ռեյտինգային ընտրակարգը և անցում կատարել ամբողջական համամասնականին։ Նախատեսվում էր 1%-ով նվազեցնել կուսակցությունների ու դաշինքների անցողի քշեմը։ Ազգային ժողովում ներկայիս 3-ի փոխարեն 4 ուժի ներկայացվածություններ հնարավոր դառնալու։ Ռեյտինգային ընտրակարգը ներդրած հանրապետական խմբակցությունը դեմ էր այս փոփոխություններին։ Նախորդին ազգային ժողովում այս նոր օրենքն ընդունելու համար պակասեց ընդամենը 1 ձայն։